Samoin gelori dur sare arash. Dur sare gin arash tigre. Motik, motik. Motik meso. Dur. Arash dur sare. Gena basko. Gena. Tigran gena arash. Gena ite. Tigran. Tigran. Du arash charge vorom de stanas. Gena gzo. Tigran. Arash. Shadi dash chimtes. Hay gzo shadi. Motik. Vermeshki. Հետ, իմաց կե հետ, Սամո հետ կան, Սամո հետ մի, միք չետ։ Սամ դու ես, դիկ աշտ ես, իրեն աչտ նայի։ Սակ հետը վիտ սակ։ Սակ չիշտ պայի, որ դիմացը պինում ես, գնա միջև էր, Ալեկս գնաց։ Իրա հետ, Ալեկս, հիմա իրա հետ։ Կարելի է, առաջ գնա, Տիգրան վստահ է, արա, կարա սկսես վազը։ Արի, արի, Տիգրան, արի, չկվես, չկվես, ապրես, միքը։ Գնա, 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 Տիգրան քո խաղացողա, Տիգրան գոլա անում, Տիգրան։ Վրա առաջ։ Գնա առաջ որտա, Սակո գնա, Սակո գնա լրի։ Տիգրան, վստահ խաղ, արա։ Միջևեր, միջևեր, ծյո։ Գլորի։ Գնա, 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 Տիգրան գնա, արա։ Հայ կարի դե։ Հետ արի, Սակո հետ արի։ Տիգրան ստեղ, Տիգրան, Տիգրան, ես Սակո խաղացը, արա։ Բարի։ Չկվես, կանի խլի։ Դու ես Ալեքս։ Ստեղ, հետը վնայի, Սակո, Սակո ստեն այ, Սակո, դեմին այ։ Արդ իմա որի, Սամո։ Նորից։ Արդուր դե ազատի, բանը, Տիգրան ազատի որտա, Տիգրան, Տիգրան, արա Տիգրան, այս, Տիգրան, այսա, մի գնա, այսա կողպանց է։ Նեգերով, արի, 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 դու ես Սակո, գնա, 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 մի բակ, ճիշտա, Սակո, դեմը կազատա, դու ես գնա, գնա, նորկտա, Բռում ես հետևը տես ուզում։ Տիգրան գնա, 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 եսի վրա գնա ուզեք, ճիշտա, ճիշտա, դու։ Մոտ գնա, առաջինը, Սամո դու ես, ապրես, դու ես, ճիշտա, գնա միջև ես, ապրես, ապրես, Սամո, ապրես, գլորի, գլորի, արտո, պայքարի արտուր, գլորի, Սո, մի վրացի, հայքը կա, հայքը կա, արտո, գնա, ով ա ցախը, արտուր, Ալեքս դու Արտ մեսո Ապրես Պաս Պաս Մոտիկ Արեստար Տիգրան խաղալ Տիգրան ֆուտբոլ չես խաղ Տիգրան խաղալը Արա երկար դու Գնա Ալեքսանդրյան Ու մարա Գնա Արագիչի Սակո Սակո Արագիչի Գոլանա Որը խփի դարձա Արա Տիգրան քեցի դու ինքդ գնա արա ինչ ես խառնում իր արա Խաղա արա Ինչ կարաս էտի արա, ինչ ես խառնում։ Հավայ մոտիկ մեսո։ Հավինայ, տարտար առաջ, կար առաջ, գնա, էլի գնա։ Էլի գնա։ Գնա արա, գնա, ճիշտ ատաբե, գնա, ինչ ասում ես, ինչ դու ես տալու։ Արա։ Արի խլի, ապրես ինքը։ Արա լսի, լսի, տես ստապում եք, արա, քես չլու։ Անցա իր արդեն։ Դեմ դակ պայու։ Քիչ տեր։ Տիգրան, ստեղ Տիգրան։ Հա, հա։ Շատի։ Գնա հետը, Սակո գնա հետը, գնա, գնա միջև էր, ստեղն այ, արա, Տիգրան ստեղն այ, Տիգրան այ, Հայկա, գնա Հայկո, Սակո, ինքը, ինքը պիսի գնա, դել անելու է, դել անելու է, Սակո, մոտիկ, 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 ստաս, ապրես, պահի, Սակո արի խաղացողի, Անդե մոտեցի Արտուր, գնա անդե Արտուր, տեղնա, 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 Սամո հետևը չտա, մի արի, դեր մի դի, առաջ, ճիշտ Ալեքս, գնա, մեկ, ինքը Արտուր, գնա, գնա մեզ, գնա, գնա ասրա Սակո, Արի, արի, արտու, արի, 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 միջև է, երազանց, նորիս, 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 չես տարը, նորիս, խլել է,
Agnes, mor, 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 mor. Gena, es Lori Sestan, Kiko. Gilori. Apres, Gilori. Apres, Amiate. Du es pa himi aci brase. Gugnat. Gena, es gena, sinke, sinke. Gena, mi ce vesti gena, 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 gena. Arturik. Asobi te ce scham, Arturik. Alex Zahat nai. Gena hete samo chishta. Samo mi cheve. Ste nai. Mik shetkan, mik kapeki. Mik kapi samo hete vi. Mes. Sam kete vi. Alex tu gena, Alex gena. Mi cheve ch Alex. Mi cheve ch Alex. Apres. Gena, gena ise. Sta. Hete, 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 hete. Apres. Ari, ari gena ki samo. Apres samo, apres. Apres. Alami. Osamia, teli. Ես մենակ ունես հարագություն, կարաս գնդակով առում չանես, այլ կցես ու գնաս, երբ որ տարածում ունես։ Սկե, հլա հանգիս ուտվո խաղա, մի խարվ իրա։ Հաշտ ես, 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 Sako ste. Aha, çıkınan sako. Meso, şarjı bir, meso. Hadi be. Hadi Alex. Apres, arrastar. İker, İker. İker. Apres. Koçi. Tigira, tigira. Patik kaderes matas kentro. Meso, gina, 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 meso. Gina, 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 gina. Samo head, Miki. Samo head, head. Aha. Alex mi charras kan, Alex kentro, Alex kentro. Ari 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 ari. Gelkere, gelkere. İçare, Sako içar. Sako içar, Samo içar. Ameve kira khatsoge. Et kan, Sako skhales vesti, mira ete bu kan. Haşote. Tigran, Tigran, Migena. Lava te. Mika pira, Tigran. İçar mekiç. Gnat. Apri Samo. Ari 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 duet. Apres, pasa arte, pasa arak, pasa arak. Allo arraş gidi. Tişta gel. Gena Stigran. Gol Stigran. Çekin aç Samo can, spasi, spasi, la vay be. Artur tu es, Artur! Artur! Kokhala çoğla minayı! Alex, Alex bir kapı ilan, Alex! Migena, Samo Migena, hey!
Чиста, чиста, апрес. Тур, тур. Ари, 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 гандак. Сако тану мес, сако тану мес. Шта, стигиран генац, стигиран генац, стигиран генац. Генац за стигиран. Артур! Ари, бе! Апрес, арач! Арач! Мотик, мотикете! Мотик, месо! Арач, ара! Глориаш! Ари, ари, генак, гусач. Ари, аз сумем арач, и че спас, али тенци. Алекс! Алекс! Арач, спас, тур, ара! Кацонеро. Петрос Арраш гена. Мигена Петрос. Лаба, ари, ари има. Арраш гена Петрос Инка. Инка гена. Гена, гена, гена Инка. Тево чекај. Очиш Каренија. Каренија, па елите му нас Петрос. Аси. Аси. Петро, ти не видиш нам веште. Уш гезо. Гена, гена Арраш на. Гена Арраш на. Има сте, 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 сте. Сте, сте, сте. Ате, ате печи. Есте гали. Да сте ме. Ари сте, Петро, еста. Петро. Сте. Ара, ара. Еста кофаш. Дарек. Нарек! Еса кона, минај, ари! Гена, гена халелу! Мигена, ајте га, нај ачет! Ачет нај, ари! Мигена, ајте га, стезена во сте чепла! Ачет нај, гена с халелу! Мот! Ира занца, арач, арач! Паи! Арашу си! Нарек, узи, нарек! Те с Кангелов чинли! Тево су шади! Нарек! Кага тагаджа, мателес хавалу, че сме тај Кангел? Петон, Петон! Петон! Наш Талеско! Зуес Петон, Инкер! Норис Петон, Норис! Хет Кангел, хет, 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 хет Кангел! Ари сте Петон, Петон хет Ари! Петон хет Емер! Ачетај, тагаѓа начетај, лигена. Ај, нарек, ајде, ајде, наскоро. Ајде, инче сану, мала. Бари, тој е, смот, мот, Карик. Ако често. Ари, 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 гидако. Лава, лава, воќе. Арак патиш не сте. Тагаѓа, нари, ира е тхаг, ара, уриш марту ми па, ира па. Шади, цер хага, цог, нере. Ате, мата лез, лахет са сугалес. Ете, вот најчета. Гена хет, ара, гена хет, пето, ара. Горде га, бе, тој пето хава, ара. И така е на... Та, Артурик! Даш ти мати, даш ти мати. Шарек, пишке ке нај. Паца ово, пето, ајте, цета. Арачани, сигина, сигина! Ела. Зена, зена, капуша. Тоа, до тоа, до тоа. Гена Арачузи, ара, наре, гена, ара, тези си! Дегна, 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 ми ари, ара. Отик, гена, дегна. Шарек, джан, дам, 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 Ара наре, кага ајте га, борч кага стимат кервелу ара. Хесе. Генан де петон де узи. Ен гесо ти ара. Ара гесо. Ара шта? Потиг наре. Норис капи. Норис. Дава гари. Тур, тур, тур ми паи. Згуш. Паи, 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 церно. Ми врази. Наре ген ара шта лек. Наре кара шки нара. Ара шта ген хајре чиас кану мара. Јате, јате тево. Тур. Ne ajde mi duinka, duinka ajde mi. Pesele, pesele. Ale ići, ale nare si će sada. Ale nare, sada tu esme ga vora, ajte ga. Ti će staju ma, ili ne daj, ulaz ga numara. Ale arraš ga, ajte ga. Gena arraš, ale. Tu je, sari. Ого сен ктерас. Стагаджан лизна яра. Арач хага, ми ари яра, ген арач. Ген арач. Арач то арач. Арач то ари пето, пето, пето ари сте гара. Дали тава гари. Ара хага е. Кара ро чинка, чинка се ара ген. Марелия. Јате. Ја чаќа годи. Хели. Ара ми пај, стагаджан ми пај. Гари ти пај. Гари ти гара. Гари ка. Ари бре!
գնա, այդտեղ առաջ գնա, եկավ հետ։ Հələ առաջ գնա։ Սահակյան, դուր գարիկ։ Սահակյան, մի խափրվի հեշ։ Գնա, հետո մենակ, հետո։ Ծավանարե։ Սո գնա հələ գարիկ ազատ է հələ։ Այստեղ։ Բաշ մտնեք։ Այստեղ, այստեղ։ Կարելիա։ Կարելիա, կարելիա։ Անի վրե։ Մոտիկ էդի, մոտիկ, դուր։ Գնա առաջ որտա։ Եկի գլորինա, ապրեմ, մեկ երկու։ Արեք ջան խփի։ Էլի գնացու։ Տեղերով հիմա, արած երբ տեղեր է։ Հեվոս։ Գլորինա։ Արեք եմը կանին, արեք։ Շատ ես ուբա։ Եկար եկի ուբա։ Գարիկ ու մեզ պահում, գարիկ, հետի քո խաղացող չէ, արես, արեք։ Արեք։ Այդտեղ։ Գնա, գնա, գնա։ Պետո ու մեզ պահում, պետո։ Գլորիս տասի, գարտի մի բան արա, շատը։ Արի վրե, արի վրե, արեք։ Արի, ապրես, գնա, արի։ Գլորիս գնա, գլորիս գնա։ Պայ, եզու, պայ, խապիտե։ Պետո շատ մի գնա, պետո։ Արեզյան, Արեզյան լայնացի։ Մոտիկ։ Իչար, պետո իչար հիմա։ Պետո իչար արա գարա։ Արտուր։ Նարեկ, արա Նարեկ, Նարեկ մի գնա, ասե մնա։ Մնա, մի գնա այդտեղ, հետ ճիշտես։ Նարեկ շարժվի գնդակ ուզի։ Նարեկ մի գնա, ասում եմ, արա։ Չի հասկանում արա։ Արի հիմա թունի։ Մի բախի։ Մոտիկ, Սահակյան։ Գարի գնաց։ Ապրես, ապրես, ապրես։ Արա գարիկ ֆուտբոլ խաղ, արա։ Գարի, շարժվի, բացի։ Լավ, ստենամ կայնը։ Նարեկ գնա առաջ, ուզի, առաջ ուզի Նարեկ։ Գարիկ ուզի Նարեկ։ Եվոս ուշա, Սահակյան դեմը ուտանա։ Պետո արի հետ, պետո արի հետ։ Արի դարպասի մոտ, արի։ Արի դա պետո։ Տեղերով, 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 իչար, իչար, պետո, ճիշտա, ճիշտա, պետո հետ, պետո հետ, բացվիլ է, էսա քո խաղացող, ուր ես գնա։ Արեք լեն բացվի։ Արեք տար։ Գնա, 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 հանգիս, հանգիս, դու հանգիս այդ տղա բռնի էլի։ Այդպես մոտ պահիր։ Գնա փոսը։ Փոք, փոք, փոք։ Դեմը կանի Նարեկ, Նարեկ դեմը կանի։ Դավայ, դավայ։ Հայկաս։ Նարեկ, գնա դա։ Նարեկ, Նարեկ։ Ուշադի նոմա։ Դարպասի։ Պետո ջան, այդտեղից մի քիչ ուշադի։ Գարիկ, արա գարիկ, ֆուտբոլ չես խաղում, խաղա արա։ Չէ, չէ, թող առաջ, առաջ, առաջ։ Գնա առաջ արա, պետո արի արա։ Այ այդտեղ լավ է։ Արա պետո, արստե ոստե պաստայդա։ Ինչ ես գնաց հետը մը կայնե։ Ի՞։ Արեք, վեճի ուժը։ Կարելի է գոլ դտս բա մի արա։ Մոտիկ Էդվի։ Դուր։ Մոտիկ։ Այ գար։ Գալո։ Կա գարիկ։ Գլորի, գլորի։ Արա գարիկ ու ես վարոշում, արա դուրս եկ եթե չէ։ Արա գլո։ Պետո հետը վեր, պետո մի գնա, մի գնա, մի գնա, հետը վեր, շուտ արա։ Գլորի արա։ Գնա, չես տալին արա։ Չես տալին արա։ Ահա, գորի, գորի, գորի խաղում ես։ Պահի գնա արա։ Գնա արա։ Գնա։ Կապուտեն են։ Դուր հենա, արի կտուր։ Արի կտուր։ Դաշտը, դաշտը գնա, գծով, գծով լան գնա։ Վերջինը մոտիկ նա, քլի գնա, քլի գնդակ։ Առաջ, առաջ, առաջ։ Սիսակյան, առաջ, Սիսակյան, առաջ, ձախելու ազատ արա։ Դուրս արի դա պասապա, թո բռնի բռնի հեսա հեսա ուբա արի գնա առաջ ստե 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 ինչի սակյան ուսի առաջ դարե գնա առաջ մոտիկ մոտիկ դու սարի վրե արա նարեք շուտ դուր արա մոտիկ ստե սակյան հերո արա գարիկ ինչ ես անում տղա Էդի ջիջի փայի։ Պետո իջի, պետո, պետո իջի, արա նայում ես, ի՞նչ ես նայում։ Դի պաշտպանվես թե չէ։ Արա գարի։ Գարի։
դերաս անցունները թո ֆուտբոլ խաղարա։ Բարեք, ձախ կայ, նի մի քիչ նայ։ Առաջ ես խաղամ, առաջ, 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 ապրես, ապրես։ Արի չքսես, չքսես։ Արա գարա, արա գարա, վրա առաջ գնաց, վարում։ Սայ քե դիջեմես, ապրես։ Այդ պետո արա, այդ պետո, այս կարելի արա պես անել արա։ Արա ազատ կոնկցի վազ, տղա ջան։ Եզի վրա, եզի վրա, եզերի վրա դու։ Պետո արիստե, պետո արիստե։ Գնա առաջ։ Արա, գնացեք կենտրոնը կանգնել։ Գնաց դիրա, միջև ես գնաց։ Արի, գերազանց, արի, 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 ճիշտա, արի, արակ փագի։ Ճիշտա, բրե, մոտ, մոտ։ Տիգրան, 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 բրե։ Դես ու շատ ծուբով են գնում, այ դրանից է։ Դուրս արի առաջ տիգրան, դուրս արի առաջ, ոտով դուրս տիգրան։ Այս ճակատն է։ Առաջ դարա, առաջ։ Սակով։ Առաջ։ Գնաց, գնաց տիգրան։ Իքես, նորից տիգրան, նորից ոչինչ։ Դարպասապայինա։ Նայլով եզերի վրա, արա գարա ազիս։ Արտո տեղը տաշ դուրս արա։ Արա գարա։ Ֆրած։ Մոտի քաշոտ, մոտի չես տալի։ Սակո չես խաղում, ես սակո խաղա, սակո ջան, է։ Ձախը։ Հետևը տարկու։ Ճիշտ ապրես։ Գնաց մոտ Արտուր, տես Արտուր, որտեղ ես։ Պայնո, պայնո դու ես։ Պաս։ Պաս։ Ապրես մեզ, ապրես։ Պաս եմ ասում, այդտես վնդել խաղում ես, պաս տղա ջան։ Մի վրազի, գնա Արտուր, գնա դարպասի մոտ ուզի։ Տիկոյինը սա։ Ֆրած։ Գնա, գնա նորից տար, ազատ տեղը գնա ուզի։ Գնա, գնա, գնա ազատ տեղ։ Ճիշտ ա տվե։ Գնա վրեն, նա։ Արի վրեն։ Մեսո Աշոտի է։ Արի առաջ։ Չտա սակո, ինքը, ինքը հետը։ Մոտիկաշ, մոտի։ Նորից, նորից սա, սակո նորից։ Մեսո արի, մեսո արի։ Մոտի։ Գնա, գնա։ Որս արի, դապասապարա։ Ճիշտ ա, ճիշտ ա։ Ամես տես դայրուս, ամես դինա սարած պահելու, ամես։ Սան, սան, հելարա։ Սակո, տիկո, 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 հելարա, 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 Սեղ Ալեքս հետը, Ալեքս տենայի։ Հենց, դավայ, բացվանք, բացվանք, բացվանք։ Ճիշտ ես կանել, Ալեքս։ Ճիշտ ա, ճիշտ ա, ճիշտ ա, ճիշտ ա, Արի Սամո։ Միշտ ես ճարի Սամո։ Սես, սես։ Հայկը։ Ապրես։ Հետը գնաց Ալեքս։ Արի հետը, արի, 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 արի հետը։ Արի գնդակի վրա։ Դուր արդեն, այլո։ Քլիա։ Չլում ես, չլում ես, չլ։ Դու սակո, մեկ։ Գերազած, ինքը։ Խաղա այդ տղա։ Խաղա, խաղա, խաղա Ալեքսանյան։ Որից մոտ։ Ես արի, արի գնդակի։ Դուք կապիացի, կապիացի։ Գլորի։ Հայց, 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 մի վրազի։ Ալեքսանդր։ Ճիշտ էր ապրես, առաջ սակո։ Ապրես, ապրես, այ կապ։ Արի, արի, արի վրեն Ալեքս։ Սես, սես։ Ա սակո, այ սակ քեսի սակալ։ Գնդակը վերցի փորձի տարան։ Առաջ, գնա! Գնա միջով։ Հայ գոլա! Ալեքս, մենակ ասա, քոտերը վազում են։ Կայնի տե որ չթողես այդ խաղը։ Ստեղան, ստես։ Հոգեվորի իրեն։ Ալեքս տե։ Տիկ ուշադիր։ Տիկ։ Տիգրան աչը, Տիգրան աչը, Տիգրան։ Տես էլի կանեն այում ես։ Արի մեզ հոստե։ Ցակոտը, ցակո ոչինչ, ոչինչ էլի կան, էլի ոչ։ Գյոմը։ Արագ մի։ Առաջ գնաս, մոտ։ Մոտ։ Ինքը օկտի սակո Արի քլի քլի Ինաս Իրան ինքը Անգի պաս պաս Տիարա Տուր Այ Արտուր ջան մի հատ պաս դի տաս Տուր փրցի արա Հետ կանի Ալեքս Ալեքս հետ Ալեքս հետ Արի Տուր մեզ Արի գնաց Տուր մեզ Չվրազես Ապրես Նորիս Նորիս հերկա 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 Ապրես Նորիս գնաց Հերկա Շտաս
Ես շուտ մտի գաս, որ ինքը գնդակ չեն թողնի։ Դաշ չմտնեն։ Անտոնը կամ ու առաջ եկա։ Մի գնա սամ ու շատ իր հետևը չտա։ Այդե տեղնա, տեղնա մի արել արա։ Այ հետևը չտա։ Այստե, այստե մեջ։ Այ շատ իր հետևը չտա։ Դեր չի դու համար տաշ։ Ալեքս, դրա համար գնդակ Ալեք, ուր ես թողում իրան գնա սարա։ Տիկուզի։ Տիգրանը։ Իջի Ալեք։ Առաջ գնա Սակո։ Իջի միջև էլ վազի։ Ալեք, օդամա։ Դայլով։ Տիստա տվել։ Իգնա դրամա դարպասի մոտ ուսի արա։ Հայկը։ Մոտ գնա, ով ատե։ Ձոն բաց վիճով։ Գնա, գնա միջև ես։ Մնա, Տիգնա մնաթե։ Մի վրազի, արի մեզ։ Հետ կանի։ Ալեքս հետ կանի, Ալեքս։ Աշոտը։ Գնա, գնա միջև ես։ Սամոթու ես։ Տուվաշ։ Ապրես, գերազատ։ Գնա, մեզ ու արա։ Արի, դու ես։ Էй, Արտուրիկ, ուշանում ես, Արտուրիկ։ Արի։ Մոտ։ Ավայ Սամբա։ Առաստար։ Իջիջո։ Գնա առաջ։ Գնա Ապրես Սամբա։ Դի քու Արտուր գնա դարպասի մոտ, Արտուր գնա դարպասի մոտ, գնա, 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 գնա։ Օտիկ ջան։ Ջոմի վրա։ Արտուր չգնաս մնաթը։ Ջոմը, ջոմը, ջոմ շարժվի։ Առաջինը մոտ, չսես։ Բայ գնդակը։ Արտուր գնացին մոտ։ Բայ կանգնացրու այդ գնդակը։ Իչի մեսո մեջտեղ, այ 10 հավանի մի քիչ մոտի գնա։ Սակո, Սակո արակ։ Առաջ, առաջ, առաջ ուզի։ Հայկո մոտիկ, Հայկո։ Գնա, գնա, գնա Տիգրան։ Հայ Տիգ ջան։ Հո։ Դա դա պաս։ Արտո բացվի, Արտո։ Հետ կանի, ոչինչ։ Գնաց, գնաց խնելու մոտ, մոտ։ Մոտ, միջև վերջ։ Միջև վերջ։ Այդպես։ Հո։ Տիգրան։ Գնաց Տիգրան առաջ, առաջ։ Տիգրան գնաց, տեղերով, տեղերով։ Ճիշտ է, գնաց։ Հետ կանի։ Հետը, հետը գալիս է Սամը, ճշանաս, գնաց Ալիս։ Ահա, ճիշտ է։ Գնա հետը, ճիշտ է Սակո, ճիշտ է Ապրես։ Տիգրան։ Գնաց, Ալիս Սամը, գնաց Ալիս, հիկե, հիկե։ Նորից, նորից, ոչինչ, ոչինչ, նորից։ Հետ գնա Ալիս, Ալիս հետ։ Գնաց, գնաց խնելու արդ, մոտ, ծավել մոտ, գերազատ ծավել, պաս, հիկը, հիկը, ձերին կպավ, ընգել դարպասապավ, ավան դատավոր, ձերով ամեր, ինչը դորսությում, հետ կանի, հետ կանի, ծավել հետ, Ալեքս հետ, Ալեքս հետ, Ալեքս հետ, ուշադի ծավել, գնում ես հետը, ճիշտա, հետը, հետը, ուշադի, ճիշտա, չես տալի Տիգրան, գնաց, չսես, Տիգրան, Ապրես, ինքը, նորից Տիգրան, արի գնաց, գնաց Արտուր, գնաց Արտուր, միջև վերջ Արտուր, Ապրես, ճիշտ Արտուր, գնաց, գնաց Արտուր, արի տալա, չտաս, գնաց ինքը, Ապրես, հետ, Ալեքս հետ, Ալեքս հետ, Ալեքս հետ, չգնաց, Ճիշտա, ճիշտա Սակո Ապրես։ Տիգրան, Տիգրան։ Գնաց, գնաց։ Գնաց, գնաց միջև, գնա միջև։ Գնա, այդպես։ Գնա իքը։ Տիգրան։ Նայ մարելի արա։ Տիգրան, այ որ գնա իրենի գոլեր անելու արա։ Տիգրանը, Տիգրանը։ Ալեքսանդրյան ուշադիր է դե։ Սակո հետևը մնա։ Ապրես Սակո։ Հետ, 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 Վասկո, Ալեքս Արակ Վասկո։ Առաջինը զգոշ։ Ոչի, հագի, քրի։ Ապրես Սարամի։ Առաջներ, առաջ, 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 Ալեքս Արակ Տերը, Ալեքս Արակ Տերը։ Հագի, վրաս։ Այի։ Հատե Ալեքս հետը, Ալեքս հետը։ Աթուրը մեկը տա Տիգրանի երկար տալիս է առաջ, արի առաջ, գոր, առաջ, Ալեքս ինչի ես կանգնել, Ալեքս,
Genarra, Stigran, Genarra, Togena, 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 Genarra, Genarra, Genarra. Va, Ortulac ist der Test, Jan, war Gold, Jan, war ich, Jan, Genarra. Ha, Şuşadi. Motikay, Miçevi. Arra, Çarra, Sako. Havay, Sako. Hadi vereyim, hadi vereyim. Gülori Meso, Apre. Ay, Tığa, Genar Halel, Umiçevi. Genar, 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 Bot. Alex, do it. Ari, Ari, Sako, Ari, Sako, Ari, Naimes. Inka, Tigina. Ari, Genas, Noris, Genas. Noris, Genas. Bernie, Bernie. Alex. Чишнес. Айте. Антонек, дай, пасер, арачек там, ега. Пето, ченкишно, ега, мена кара са. Head guiding, Miki, head guiding. Oba is meshtere. Oba meshtere. Peto, umes, pao, mara. Arras taran. Ara, na, veli, ara, esiş tagay, ara, esi, ara. İş kaga, tırtis kape. Da, vakot tagar, ara, ilari vakot. Bir gün daka, bir ver razi. Bir ver razi. Demet kaini. Sakya. Baba, gine arra çil. Aykas. Ay tagar, meket kaine kerika. Meket kaine kerika. Baba, inarek, meştere bazi. Oba, gine heta, gine gari. Գործարի առաջ եմ դեղ խաղացով, ում եք պահամ, այստեր չգիտեք կով ումա պահամ, մոտի կարը գարի, գրաց առը գարիք, առաստա, մոտի տեմոս, գլորի, գլում, էտ ոչ ինչ խաղա, հանգիս, հանգիս, դու առակ պաս, առաստա, առաստա, գնաց, գնաց, դու, գնաց գարիք, ապրես, արի, հայկա, զարի, դու Ay, golala. Hoci. Gena, gena bir çevir çıtas. Gena skalelo. Hangi? Gelori. Ari arraç, ari arraç, ari arraç. Narek gena çarraç. Narek, narek arraç, narek. Narek bir için, narek. Hoci kartı. Arraç da. Arraç. Gena starek. Narek basiste. Gena, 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 gena arca, gena. Hangi? Gosari, gari gena geçti. Gari, gari, gena geçti. Արի առաջ երկար տուր, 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 գարի գնա, այդ տղաճան ում ես տալ, արա, արա, քոգ ընդակ էր, այդ տղա, հանգիս, դավայ, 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 չես տալ, բեր առաջ, առաջ գնա, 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 արա, գարի կնել ես, արա, լավ չեք ուղոր չես տալ, մար, Միխան, գնաց պետո, պետո գնաց, գնար ռաշտ արեք, նարեք գնաց, այն նարեք տես չես պասում, նարեք, կարաս, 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 հետ կայնի, հետ կայնի, հետ կայնի, հետ կայնի, ծախը դայի գարի, առաջին ես խաղում, առաջին ես խաղում, ապրես, ոչ ոչ ես խաղում ենք, լավա, լավա, մոտ պետո, ինքետ, ինքետ պետո, Ara nare kahve mi içer gara? Edvine, Glory Edvine. Et kani, et kani, et kani. Ama Glory Edvine, Edvine. Et kani, ha, senay gari, gari senay. Aleluya. Nare ki nasıl kalelo? Hepi araç Edvin, araç, gina, gina Edvin. Nare ki dramar mod kani, nare ki orçun ne seto bazes? Haykaz ne kasın bu ama. Senay gari, gari senay garak var senay. Daha gene. Artık uçadı. Ama Tevoz, Mütçe'de. Սկսի, դա պասապահարը սկսի, հերա գարիք մեշտեր, հինա մեշտեր, հասի մեշտեր, գարիք կենտեն է որնա գարիք, առաջ, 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 առաջ
Arakçi. Evosa. Noris Peto, Noris Peto, ce verceați? Lare Hala. Lare este ușor. Gari, gena dar pasi mod, gari. Gari, gena dar pasi mod, ara. Gena, haide. Edwin, Modric, Edwin. Davai, Petia. Hei, hei. Apres. Apres, apres, ce brazezi? Oma! Vem, Gari, cara. Et gani aziz, et gani. Halelu, halelu. Ande nai, bale sen nai, ande nai, ande nai, ande meştere, meştere nai. Stegari, gari kala. Et gani, et de vatazata. Mor, gina gindako, gina gindako. Ari, ari, cüve, ben arvastar, arvastar, ara, hiyen sen ve anım açtaka. Gez bakım mora. Dur, oto. Gina, zarraç. Peto! Reli kılaç esta gelara. Ye! Ara Peto! Kırt kılara. Gina sete. Hem de gova açır. Edvine. Edvine. İşte, ari, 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 ari mod, ari mod. Gina! Ari, mi hangare kira, da, da. Kapinaro. Dara Peto, inke. Kapinaro. Ara Peto, vasta ce s-a tăga. Nareke, nareke, nailov. Narek, harumes. Ai, narek. Vocic, vocic, tegerov, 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 lave. Demă, nai, narek, demă, nai. Peto, mici, inde, te, Peto. Ari arăș, narek, ste, arăș. Gînați-te, gînați-te! Ara nai, asumele, ne, ara, gînați-te, deli, gînați-te, ara, gînați-te. Ari, tu ești, gînați-te, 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 capile, narek. Gina, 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 Gina,
Hali! Apres! Apres! Neka! Gina ikan tu pas! Narek ikti! Narek gina! Narek gina! Ayta kaca! Narek kureli! Hakubes! Arras nasa! Arras! Narek ikti! Kişta tabi! Narek, narek, ar este moti. Gazo, gazo, gazo. Are gazo. Pai gitsa, ara, ten sen kaynu. Gine arraç, gine arraç, arraçin, arraçin. Mo! Peto! Ara Peto! Moçi çeti çi pai. Narek bina, narek çi gine. Ayka zayte uçadı. Ate çiş versin. Ahi! Garik kete, garik kete! Hangis, hangis! Dubaş taşıyı arat şu şutala! Arat et, arat!